Dass man es gibt, ist Che. Mirope. Es passt nicht mehr zusammen. Es ist ein Fortune, Karate Zikins. Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, մի հատ հետևորդ ունեմ, ասում իր երեխեն ասել է, որ Քրիստինան մեր տուն գալու է, որ Հայաստանում է, մաման ասել է, դե երևի էլի բալես, չգիտեմ, ասել է, որ գասելու է, բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հիմա նորից եմ ասում, էլի բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, մենք նորից Տաթևի հետ ենք, ես մի հատ լավ բան իմացա, ուզում եմ, որ դուք էլ իմանաք, էլի, ես նոր իմացա, որ Տաթևը Քաշաթաղից է, ինքը Արցախից է, կորցրել է իր տունը, իր տեղը, ամեն ինչ, բացի այն, որ ամուսինն անհետ կորած է նաև, ուրեմն ինքը այստեղ իր ծնողների տանն է գտնվում, ու մենք նոր զրուցում էինք, ինչպես էս գումարները պետք է օգտագործվի, ու որոշեցինք, որ իր համար փոքրիկ բիզնես ենք դնելու, ուտեվ ես հենց նոր բացահայտեցի, որ Տաթևս լավ, ուրեմն տաղանդներ ունի, հիմա այստեղից մենք ցույց տանք, մի վարկյան ես սենց անեմ, ահա, տամ իմ ընկերուհուս ու մեզ նկար. Ուրեմն նայք, Տաթև ինձ ուզեցավ շնորհակալություն հայտնի ու բերեց ինձ ինչ-որ գեղեցիկ տուփ տվեց, ու ես զարմացած, ինչ գեղեցիկ դիզայն ա, ու ինքը ասեց, ես եմ սարքել, ես անկեղծ ասած զարմացա, նայք ինքը տեսողության խնդիր ունի, բայց շատ լավ ձեռք ունի, ժողովուրդ ջան, հիմա նայք, ուրեմն այստեղ նայ մեկ արջուկ ա դրած, մոմեր ա, սիրուն, ինչ-որ սենց կոնֆետներ ա, սենց կուճուրիկ սրտիկներով, այստեղ սրտիկ կոնֆետներ ա, մոմեր ա, եւ այստեղ բացում ես, մի վարկյան, հիմա գտնեմ տեղը, ահա, եւ տակը նորից շոկոլադներ, ա, այսպեսի սենց դիզայնով բաներ ա սարքում, ես իմացա, որ Տաթևը նաեւ ծաղիկներ, ծաղիկներ ա դիզայնանում, մենք որոշեցինք, որ այս գումարով իրան փոքրիկ բիզնես ենք բացելու, գումարի որոշ մասով, որտեղ բացի իր վիրահատությունները, ուզում ենք նաեւ, որ այս բիզնեսը բացենք. Եվ ես ուզեցա, որ դուք իմանաք, ժողովուրդ ջան, եթե ցանկանում եք օգնել Տաթևին, խնդրում եմ ձեզ, եթե ինչ-որ մեկին նվեր պիտի անեք, սիրելի սփյուռքահայեր, իրանից արեք, թող իրան նման մարդիկ օրհնվեն, որ կարողանան իրանց անհետ կորած ամուսնու այս կարգավիճակում կարողանան իրանց երկու անչափած երեխաներին պահեն, իրանց առողջական բոլոր հարցերը լուծեն, այ այս տեսակ տուփեր պատվիրեք շոկոլադների ծաղիկների հետ եւ ուղարկեք Տաթևին գումարը անմիջապես իրան, ինքը կտանի կհասցնի պատվերները տեղ եւ դուք կօրհնվեք եւ ինքը կօրհնվի եւ աստված կփառավորվի, չէ՞, ճիշտ եմ ասում, ճիշտ եմ ասում Տաթև ջան, հիմա Տաթև ջան, եթե ենթադրեք ես փյուրքահայ եմ, ուզում եմ քեզ պատվեր անեմ, ինչպես կարող եմ դա անել? Կարող եք իմ անուն ազգանունով հենց ուղարկել։ Մի քիչ բաց ջանես, այնտեղ չի։ Կարող եք անուն ազգանունով հենց ուղարկել իմ անձնագրի տվյալներով, ասեք մոտ ինչ տարիքային է, ինչ պիսին է, ես արդեն ըստ դրա կորոշեմ ինչպես դիզայնը տամ։ Այսինքն դու կարող եք փողը մանիգրամով իրան փոխանցել, իր հայրենակիցներ, ինքը կգնա, կառնի, ես ամեն ինչը կպատրաստի, կնկարի, ձեզ կուղարկի WhatsApp-ով, Viber-ով, կտեսնեք, ծաղիկները կհավաքի սիրուն եւ կտանի delivery կտան, կանի սիրով, կանի Տաթևը, ձեզ օրնելով կանի Տաթևը, որտեղ ինքը աստո զավակ է եւ դուք կօրնվեք եւ Տաթևը կօրնի։ Մեկ անգամ եւս տեսնենք ինչքան գեղեցիկ է հավաքի, այս մեկ քուջերի կարճուկ, ու էսի այն իրավիճակում, որ ասենք ինքը տակը ձերքի տակ գործիքներ չունի կամ դիզայն ապրանքներ չունի, ես քո տերը տես լրացնում չի ճիշտ, չէ՞, դա ես վիճակը հասկանում, ահա։ Եվ տես, ահա, այս այս էս շատ սիրելի եւ ինձ նվեր տվեց Տաթևը սա, ես շատ շնորհակալ եմ Տաթև ջան, շատ շնորհակալ եմ, իսկ կարելի է ես էսի տանեմ զինվորին տամ, որը հիմա հոսպիտալում է, քո անունից, իմ անունից տանեմ իրան, ուրեմն մենք այսօր մի քիչ ավելի ուշ Իզմիրյան կենտրոն պետք է գնանք, մի հատ զինվոր տղայի պիտի տեսնենք եւ իրա պատմությանն էլ պիտի թեթևակի ծանտանանք, օգնենք, ես էսա, հնարավոր է լայվ անեմ, հնարավոր է, չէ, կարող եմ այն նկարը դնեմ, բայց ուզում եմ, որ իմանաք, եւ էս այս գեղեցիկ, ուրեմն դիզայնը եւ Տաթևի եւ իմ անունից ես կտանեմ այդ զինվորը, հա, քո ցուցակ իհարկե, իհարկե, կասեք առողջություն, չգիտեմ, սրտանցի, այո, այսքան բան եթե ուզում ասեի, մի րոպե սենց մոտենանք. Ուրեմն Տաթև ջան, մի հատ էլ ասա անազգանդ ինչպես է, Արիստակեսյան Տաթևիկ, Արիստակեսյան Տաթևիկին հեռախոսիդ համարը կտաս, որ քեզ Viber WhatsApp-ով գրեմ։ Հա, ասեք։ 098 98 58 95։ Ուրեմն +374 98 58 95-ով։ Մեկը գրեք, էլի խնդրում եմ կոմենտների մեջ, մի հատ էլ +374 նորից 098-ով 90, չէ, մի րոպե, եթե +ով են գրում, 0 չկա արդեն, 98 374 98
Նորից 98, 58, 95. 95. Ուրեմն, սիրելիներս, նաև կարող եք էստեղից, Երևանից, տարբեր տեղերից, փոքրիկ նվեր եք անում, Տաթևիկի ծարեք, թող ինքը իրան տուն կառուցի, տես տունը կորցրել է, ամուսնուն Ժորժան, որպես կին կարող եմ ասեմ, շատ դժվար է, շատ երկու անչափահաս երեխայի հետ, գտնվելով Հայաստանում, այս իրավիճակներում, այստեղ արդեն կյանքը դժվար է, նույնիսկ եթե որ տղամարդ կա քո կողքին կամ հարազատ կա, իսկ այս իրավիճակում ամեն ինչ կորցրել ես, եւ չունես քո կողքին այդ քո ամուսինը, որ այդքան շատ սիրել ես, Տաթևիկի համար շատ դժվար է, եկեք օգնենք իրան, շնորհակալություն, ձեզ շատ քեզ շատ օրհնում են Տաթև ջան, դու գիտեմ չես կարողանում կարդալ, չեմ կարող, դուք ասեք, ես կասեմ, շնորհակալ եմ բոլորից հետ, մենք էլ ենք շնորհակալ, որ դուք կաք, այսքանը հաջողություն ձեզ, պակա-պակա, Տաթև ջան, վերջ